Վերջին օրերին, վերջին օրերը կրկին տեղունառատ են։ Հայաստանը գտնվում է հզոր ցիկլոնի ազդեցության գոտում։ Մասնավորապես վերջին երկու օրերին բավականին առատ տեղումներ են գրանցվել։ Ունենք հատվածներ, երբ երկու օրվա ընթացքում արդեն թափվել է ապրիլի տեղումների քանակի 50-ից 60%-ի չափ տեղում։ Ձյան ծածկ այսօրվա դրությամբ բավականին բարձր է հանրապետության տարածքում։ Ձյան ծածկ ունենք նույնիսկ Լոռու ու Տավուշի մարզում եւ այս պահին էլ ձյուն է տեղում։ Ձյուն է տեղում Լոռիում, Տավուշում, Շիրակում, Արագածոտնի, Կոտայքի, Վայոց Ձորի լեռնային գոտիներում, Գեղարքունիքի առանձին հատվածներում։ Ձյան ծածկը ամենաբարձրը, ինչպես արդեն նշվեց, Արագած բարձր լեռնային օդերևութաբանական կայանում է եւ կազմում է 311 սանտիմետր։ Մյուս լեռնային մարզերում այն հիմնականում տատանվում է 15-ից 30 սանտիմետրի սահմաններում, Ջերմուկի հատվածում ունենք մինչև 55 սանտիմետր բարձրությամբ ձնածածկույթ։ Օդի ջերմաշարը դեռևս բավականին ցածր է։ Պետք է նշել, որ մինչև օրս Արարատյան դաշտում եւ Երևանում 20-ից բարձր ջերմաստիճան չի գրանցվել, նույնիսկ 20 աստիճան չի գրանցվել, այնինչ անցած տարի 2025 թվականին մենք մարտի կեսերին արդեն Արարատյան դաշտում արձանագրել էինք մինչև 25-ից 26 աստիճան տաքություն։ Բայց սա ունի իր դրական կողմը։ Դրական կողմն այն է, որ պայմանավորված ցածր ջերմային ֆոնով մենք ունեցանք պտղատուների ուժ ծաղկում, իսկ ուժ ծաղկման դեպքում բավականին նվազում է ցրտահարման ռիսկը։ Հիմա անցնենք կանխատեսումներին։ Ինչպես նշեցի, մեր երկիրը այս պահին գտնվում է Միջերկրական ծովից ներթափանցած եւ բավականին ակտիվ ցիկլոնի ազդեցության գոտում, որը ակտիվ է գրեթե հանրապետության ողջ տարածքում։ Այդ ցիկլոնը Հայաստանի վրա պտտվելու է մինչև ապրիլի 13-ը ներառյալ, այսինքն մինչև ապրիլի 13-ը ներառյալ հանրապետության ողջ տարածքում ժամանակ առ ժամանակ տեղումները շարունակվելու են։ Տեղումները կրկին Շիրակում, Լոռիում, Տավուշի նախալեռնային հատվածներում, Արագածոտնի, Կոտայքի, Վայոց Ձորի լեռնային գոտիներում, Գեղարքունիքում դիտվելու են ձյան տեսքով, այնպես որ վարորդներին հորդորում ենք տվյալ հատվածներում ցուցաբերել զգոնություն։ Առանձին օրերին, մասնավորապես այսօր, ապրիլի 12-ից 13-ին տեղումները կլինեն զգալի, կուղեկցվեն ամպրոպներով եւ քամու ուժ գնացմամբ հանրապետության առանձին հատվածներում պոռթկումները կհասնի մինչեւ 24 մետր վայրկյան արագությամբ։ Պայմանավորված քամու մեծ արագությունների հետ հանրապետության լեռնային մարզերում նաեւ սպասվում է բուք, ցածր հորիզոնական տեսանելիություն։ Ապրիլի 14-ից սկսած այս ցիկլոնը աստիճանաբար դուրս կգա Հայաստանի տարածքից եւ ապրիլի 14-ից 17-ը ընկած ժամանակահատվածում այսպես կունենանք օդերևութաբանական պայմանների շրջադարձային փոփոխություն։ Փոփոխությունը այն կլինի, որ հյուսիս-արևելյան ցուրտ օդային հոսանքները կնահանջեն եւ ապրիլի 15-ից իրենց տեղը կզիջեն հարավ-արևմուտքից, մերձավոր արևելքից ներթափանցող արևադարձային տաք օդային հոսանքներին, որոնք իրենց հետ կբերեն օդի ջերմաստիճանի զգալի բարձրացում։ Նախ ասեմ, որ օդի ջերմաստիճանը դեռ նվազելու է։ Մենք ապրիլի 13-ին կունենանք հանրապետության տարածքում եւ գիշերային եւ ցերեկային ժամերին 5-ից 7 աստիճանով ջերմաստիճանի նվազում, բայց այդ ապրիլի 15-ից 18 ընկած ժամանակահատվածում արևադարձային այդ տաք օդի բուռն ներթափանցման արդյունքում Հայաստանի ողջ տարածքում օդի ջերմաստիճանը կբարձրանա 8-ից 10 աստիճանով եւ գիշերային եւ ցերեկային ժամերին։ Եւ արդեն վերջապես մենք ապրիլի 17-ից 18 ընկած ժամանակահատվածում հանրապետության լեռնային մարզերում կունենանք մինչև 15 աստիճան տաքություն, նախալեռնային հատվածներում մինչև 18-ից 20 աստիճան տաքություն, Արարատյան դաշտում, այդ թվում նաև մայրաքաղաքում օդի ջերմաստիճանը կհասնի մինչև 20-ից 22 աստիճանի։ Ապրիլի 18-ից սկսած տաք օդային հոսանքները կպահպանվեն, բայց Հայաստանին կմոտենա հաջորդ ցիկլոնը, ինչի արդյունքում տեղումները, բայց արդեն անձրևի տեսքով կրկին կվերսկսվեն։